Men han kan ha varit haftanack. Haftanack. Nej, en haftanack. Det är drama när kikar jag sist. Kolorist. Himma in schack. Այ համ այնքը բավականին մեծ է, մոտավորապես երևի մի 3000 հոգի, չգիտեմ խաղին ինչքան կգան, Դանիան մեծ է, կարող է մյուս կղզիներից մի քիչ դժվար լինի, բայց վաղը ունենալու ենք մեր տրիբունան, մեր տրիբունայում կազմակերպված, երկրպագելու ենք մեր ազգային հավաքականին։